Բարի երեկո։ Ժուկով ժամանակով մի մարդ կար, անունը Աբուլֆազ։ Աբուլֆազի մաման, պապան շատ ճիշտ էին անուն ընտրել։ Տղան ֆազերը գցելու հատկություն ուներ, ինչի ժամանակ սկսում էր շրջապատին զարմացնող բաներ անել։ Փոքրիկ Աբուլֆազը մեծացավ ու Ադրբեջան պետության նախագահ դարձավ։ Բայց քանի որ ֆազերը գցելու հատկությունը չէր վերացել, էլի հիմար բաներ էր անում կամ խոսում։ Մի անգամ, օրինակ, նախագահ Աբուլֆազը բոլորին ասաց, թե շատ շուտով իր ոտքերը լվալու է Սևանա լճում, ու քանի որ հոգու խորքում հավատում էր իր ասածին, այդպես էլ մինչև մահը չլվաց ոտքերը, մինչև որ դա արեցին դիահերձարանում։ Ասում են, թուրքական բոլոր ազգությունները միևնույն գենի կրողն են։ Կարծեք թե իսկապես այդպես է։ Համենայն դեպս, հետս հետ է ակնհայտ է դառնում, որ Աբուլֆազի առանձնահատկություններն այս ազգության ներկայացուցիչներից շատերի մոտ են նկատվում, հենց այդ գենետիկ հարթությունում։ Դժվար թե այդպես էլ Սևանում ոտքերը չլվացած ու կսկծու այն աշխարհ գնացած Աբուլֆազ Էլչիբեյն ու Թուրքիայի ներկայիս նախագահ Աբդուլլա Գյուլը առազատ եղբայրներ կամ հոպարի տղաներ լինեն, բայց նրանց գեների մեջ ակնհայտ նմանություններ կան մարզմի ժանրին բնորոշ բաներ անելու կամ ասելու տեսանկյունից։ Եթե Աբուլֆազը խոստանում էր Սևանա լճում ոտքեր լվալ, Աբդուլլա Գյուլը հույս և ցանկություն է հայտնել, որ թյուրքալեզու պետությունների ղեկավարները գեղեցիկ օր գագաթնաժողով կանցկացնեն Արցախում։ Պարզ չէ տրամաբանությունը։ Ադրբեջանը վերադարձնում է Ղարաբաղը, իսկ թուրքեր են խոսող մի շարք պետությունների ղեկավարներ իրենց ավանդական հանդիպումներից մեկն անցկացնում են այդտեղ, ասենք Ստեփանակերտում։ Մեկը լիներ հարցնել, ուրիշ ինչ եք ուզում, դառը կոֆե, սառը թեյ, լավ ձմերուկ։ Ընդ որում, տարօրինակ զուգադիպությամբ այս կարգի հայտարարությունները կրկնվում են որոշակի պարբերականությամբ, և արդեն մի տեսակ չարագուշակ զուգադիպությամբ այդ հայտարարությունները հնչեցողները հետո հրաժեշտ են տալիս կյանքին։ 1992 թվականին դա Աբուլֆազ Էլչիբեյն էր, 2002-ին Հեյդար Ալիևը, որն էլի խոստանում էր շատ շուտով Սևանը տեսնել, հիմա էլ Գյուլը։ Սնահավատ չեմ, բայց ասում են, եթե բանը մի անգամ է տեղի ունենում, միգուցե դա պատահականություն է, եթե երկու անգամ, ուրեմն երրորդ անգամ էլ կլինի։ Ասածս ինչ է, տեսնես Գյուլի առողջականն ինչպես է։ Կիրակոս, այդ ղահո դու հիվանդ չես։ Վայ, դե ինչ ապա։ Աման, հասեք, տղա ջուր։ Վայ, շուտ արեք ինչ ապա։ Վայ, վայ, հասեք, տղա ջան։ Արգավի ջան, ջուրնա։ Գերը գնումա։ Իհարկե հասկանալի է, որ Գյուլի այս հայտարարությունը կենացների ժանրից է։ Գագաթնաժողովը, որի ընթացքում Թուրքիայի նախագահը հնչեցրել է այս մարազմը, տեղի է ունեցել Ադրբեջանում, Գաբալայում, այսինքն Գյուլը Ալիևի հյուրն է եղել և ըստ էության փորձել է ինչ-որ կերպ սիրաշահել Պուճուր խանին, թեթևի մեջ խաղեր տալ նրա փառասիրությանը, առավելևս որ Պուճուրը նման բաներ շատ է սիրում։ Բայց ամեն դեպքում դրանից այս հայտարարության ցինիկ բնույթը չի փոխվում։ Արցախը վաղուց և անվերադարձ անկախ պետություն է, և այս կարգի հայտարարությունները բացարձակ լպիրշություն են, անկախ պետության հասցեին։ Նույն տրամաբանությամբ Գյուլը կարող էր հույս հայտնել, որ տարբեր կոմպլեկտացիաների թուրքական ազգությունների ղեկավարները մի գեղեցիկ օր իրենց գագաթնաժողովը կարող են, ասենք, Դուբլինում կամ Օսլոյում անցկացնել։ Նույն բանն է Իռլանդիան էլ, Նորվեգիան էլ անկախ պետություններ են, այնպես ինչպես Արցախը։ Համազաս, հայ տղա մի քիչ համազուս եղել։ Իդեպ, մինչ Գյուլը Գաբալայում Օսլո բաներ էր խոսում, Ադրբեջանի մայրաքաղաքում ամենայսկական ողբերգություն էր զավալվում։ Կհիշեք, իհարկե, թե ինչպես էր Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արարողակարգի բաժնի աշխատակիցը Պուտինի այցի ժամանակ փաստաթղթերի ստորագրման արարողության ընթացքում ներկայացրել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովին։ Լավ բան չէր ասել։ Եվ ահա, պարզվում է, Ադրբեջանի իշխանությունները աշխատակազմի այդ աշխատակցին նույն այն գործողությանն են ենթարկել, որը բնորոշող բառով վերջինը ներկայացրել էր ռուսաստանցի բարձրաստիճան հյուրին։ Ուրեմն, ինչպես ես հասկացա, դիմել ես շատերին, բայց քեզ ասել են չիկ։ Ոչ, ինձ չեն ասել չիկ։ Իսկ ինչ են ասել մուշի։ Ինձ ասել են սիկ։ Այ այսպիսի բաներ, ասում են, խելոք մարդը ուրիշի սխալների վրա է սովորում, Աբուլֆազի սխալների վրա ոչ ոք, չգիտես ինչու, սովորել չի ցանկանում։ Միջդեռ դա շատ կարևոր դաս կլիներ։ Արցախը, տղերք, վտանգավոր է ձեր առողջությանը։ Ցտեսություն։